անցնող շաբաթվա մարզային անցուդարձի տեղեկատվությամբ եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Մինչ անցնող շաբաթվա մարզային քրոնիկոնին անցնելն այսօր մարզպետարանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության մասին, որի մանրամասները Սարգիս Գոքորյանի տեսանյութում։ Խորհրդակցության առաջին հատվածում Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը ներկայացրեց 2014 թվականի հունվար ամսվա սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Սեփական եկամուտների կատարողականը պլանի դիմաց կազմել է 114.5%, գույքահարկի կատարողականը 133.3%, հողի հարկի 94.5%, ընդ որում նախորդ տարվա նկատմամբ հողի հարկի հավաքագրումը կազմել է 68.9%, պակաս է հավաքագրվել ավելի քան 10 միլիոն դրամ։ Մարզի ղեկավար այս ցուցանիշը անընդունելի է համարում, նշելով, որ փոխմարզպետները պետք է փետր վարամսվա ընթացքում ամենօրյա աշխատանքներ տանեն վիճակը շտկելու համար։ Առաջիկայում նախատեսված են նաև տարածաշրջանային այցեր, որոնց ընթացքում ևս խիստ կխոսվի համայնքապետերի հետ։ Նա շատ լավ է, որ երեք փոխմարզպետներն արդեն աշխատանք են, և ես համոզված եմ, որ փետր վարամսին հունվարի 6-ը պետք է դրսեւորվի։ Ճիշտ է, ընդհանուր սեփական եկամուտների կատարումը մենք թե պլանային, թե նախորդ տարվա ցուցանիշը գերազանցել ենք, ընդհանուր առմամբ, բայց մեզ պետք է ըստ համայնքների և ըստ հարկատեսակների։ Խորհրդակցության ընթացքում մարզպետարանի գյուղատնտեսության վարչությունից տեղեկացրին, որ պետական աջակցությամբ տրվելիք դիզվառելիքի, պարարտանյութի և սերմացուի պահանջարկի հայտերն արդեն ներկայացվել են գյուղնախարարություն։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանն էլ տեղեկացրեց, որ մարզին այս տարի հատկացվել է 5 հակակարգտային կայան, որոնք կտեղադրվեն Սպիտակի և Ստեփանավանի տարածաշրջանների այն տեղանքներում, որտեղ գյուղնշանակության հողերն օգտագործվում են 100%-ով։ Կայանները կկառավարվեն արտակարգ իրավիճակների նախարարության կողմից։ Մարզի ղեկավարը անդրադարձավ նաև հայ ջրմուխ գոյուղու և մարզի քաղաքային համայնքների միջև համագործակցության բացակայությանը, ինչի պատճառով համայնքներում մի շարք խնդիրներ են ծագում։ Այսուհետ հայ ջրմուխ գոյուղու այս կամ այն համայնքում իրականացվելիք ծրագրերի նախնական տարբերակը կքննարկվի համայնքների ղեկավարների հետ, հետագա բարդություններից խուսափելու նպատակով։ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչությանը հանձնարարվեց շրջաբերականներ ուղարկել քաղաքային համայնքների ղեկավարներին։ Հատկապես քաղաքային համայնքներում, որտեղ ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվում, բոլոր այն համայնքներում անպայմանացում է ջրմուղից, ես պատրիկ Դորենին զգուշացրել եմ, որ անպայման համայնքի ղեկավարների ծրագրի նախնական տարբերակները ուղարկի, որպեսզի համատեղ քննարկեն, հետո նոր ծրագրերը սկսեն։ Վարչության պետ Արմեն Ջանեզյանը տեղեկացրեց նաև, որ միջհամայնքային, միջմարզային և միջպետական նշանակության ճանապարհներին իրականացվում են մաքրման աշխատանքներ։ Ճանապարհները հիմնականում անցանելի են աննախադեպ ցուրտ եղանակի հետ կապված, օրախնդիր է նաև դպրոցներում բավարար ջերմաստիճանի ապահովման հարցը։ Կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սահակյանը տեղեկացրեց, որ մարզի բոլոր դպրոցների տնօրեններին հանձնարարվել է պատշաճ մակարդակով ջերուցում կազմակերպել։ Կրկին անդրադարձ կատարվեց դպրոցներում հայրենագիտական, ռազմահայրենական իրենասիրական դաստիարակության խնդիրներին։ Մարզի ղեկավարը այս առումով կարևորեց նաև էքսկուրսիաների կազմակերպումը դեպի մարզի մշակութային կենտրոններ, պատմամշակութային հուշարձաններ, գրողների, անվանի քաղաքական գործիչների տուն-թանգարաններ։ Նոբանդյանը նշեց, որ անհրաժեշտության դեպքում Լոռու դպրոց հիմնադրամը միջոցներ կդրամադրի այդ նպատակով։ Մարզպետի խոսքով մնում է լինել հետևողական, որպեսզի միջոցառումներն անցկացվեն պատշաճ մակարդակով, իսկ տարեվերջին ամփոփվեն արդյունքները։ Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը տեղեկացրեց, որ Գուգարք գյուղում նախորդ տարեվերջին հրդեհի հետևանքով տուժած ընտանիքներից 4-ն արդեն բնակարան են ձեռք բերել, մեկ ընտանիք էլ բնակարանի գնման գործարքը կկատարի օրերս։ Հիշեցնենք, որ նշված ընտանիքների համար բնակարանի գնման գումարները հատկացվել են պետ բյուջեից հանրապետության նախագահի հանձնարարականով։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը կարևորեց հանրապետության նախագահի մեծ աջակցությունն այս ընտանիքներին օգնելու հարցում։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Անցած շաբաթվա անցուդարձի մասին շարունակվում են Լոռու մարզպետի տարածաշրջաններ կատարվող այցերը։ Անցնող շաբաթ Արթուրն Ալբանդյանը Տաշիր և Ստեփանավան քաղաքներում էր, նրան ուղեկցում էին մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը, Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը, տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմինների հարցերով վարչության պետ Դավիթ Մանուչարյանը, գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը, մարզպետի օգնական Տիգրան Էվինյանը։ Թեմա շարունակում է Սարգիս Գոքորյանը։
Տաշիրի քաղաքապետարանում համայնքի ավականու հերթական նիստն է, այն տարբերվում է նրանով, որ մասնակցում է նաև մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Օրակարգում 7 հարց է, որոնք վերաբերում են բյուջեի կատարմանը և քաղաքի համար մի քանի այլ հարցերի, բայց մինչ կսկսվի ավականու նիստը, քաղաքապետ Էդգար Արշակյանը ներկայացրեց 2013 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվություն։ Մարզպետի պահանջը այս առումով մեկն է կազմել ավելի իրատեսական բյուջեներ։ Ինչ վերաբերում է ավականու նիստին, ապա բոլոր հարցերը ավականին միաձայն հաստատեց։ Նիստի ավարտին մարզի ղեկավարը ավականու անդամներին կոչ արեց ավելի ակտիվ լինել և մինչ այս կամ այն հարցին համաձայնություն տալը կազմակերպել քննարկումներ։ Մասնական քննարկումների կազմակերպման շատ ավելի ակտիվ լինել, որովհետև քաղաքային համայնքներում ճիշտ այդ խնդիրը չունեն, բայց քաղաքական համայնքներում ավականին մի տեսակ ձևական բնութագրեր և ավականին գործառույթները նույնիսկ չգիտի ինչով կարող զբաղվի։ Դրա համար շատ լավ կլինի, որ դուք էլ արդեն ձեր փորձով օրինակ ծառայեք ներգուղական համայնքների ավականին։ Տաշիր համայնքի ավականու նիստն ավարտված է, քաղաքապետարանի նիստերի դահլիճում արդեն տարածաշրջանի համայնքների ղեկավարներն են։ Առաջին հարցը, որի մասին ցանկացան խոսել հյուրերը, սեփական եկամուտների հավաքագրումն է։ Լոռու մարզը անցած տարի զգալի առաջընթաց է գրանցել սեփական եկամուտների հավաքագրման առումով, բայց Տաշիրի տարածաշրջանը խանգարում է, որ մարզը լավագույն ցուցանիշներ ապահովի։ Մարզի ղեկավարը համայնքապետերից պահանջում է այս տարի լինել ծայրահեղ ուշադիր և մուտքեր ապահովել ոչ թե ամիսը 1, այլ գոնե ամսվա մեջ 3 անգամ։ Պետք է աշխատել, ասում է Արթուր Նալբանդյանը, սեփական եկամուտների հավաքագրումը համայնքի ղեկավարի պարտականությունն է, թերի հավաքագրումները սակայն կարող են ազդել ողջ մարզի վրա։ Մարզպետը նաև հիշեցնում է, որ հենց այդ գումարների շնորհիվ է հնարավոր դառնում այս կամ այն ծրագրի իրականացումը համայնքներում։ Կան համայնքներ, որտեղ թեև նախատեսվում են տեղական տուրքեր, սակայն հավաքագրում գրեթե չի իրականացվում, ինչը ևս վկայում է համայնքապետի կողմնակալ վերաբերմունքի մասին։ Սա պետք է վերացնել, ասում է մարզպետը։ Համայնքների սեփական եկամուտների հավաքագրում դա համայնքի ղեկավարի պարտադիր լիազորությունների մեջ է մտնում և համայնքի ղեկավարը ավականու հետ միասին պարտավոր են, որպեսի կատարեն իրենց սեփական եկամուտների հավաքագրումը։ Հաջորդ հարցը, որի մասին առանձնահատուկ խոսվեց արտագնախորհրդակցության ընթացքում, պետության կողմից գյուղատնտեսությանը տրվող աջակցությանն էր վերաբերում։ Մարզի ղեկավարը համայնքապետերին տեղեկացրեց, որ այս տարի կշարունակվի մատչելի գներով դիզվառելիքի, պարարտանյութի և սերմացուի բաշխումը, բայց պայմաններն են փոխվել, եթե նախկինում աջակցությունը տրամադրվում էր ու հետո միայն կազմակերպվում գումարների հավաքագրումը, ապա այս տարվանից արդեն հարկավոր են նախապես վճարել։ Նախորդ տարվա օրինակն է ստիպել մարզպետարանի համապատասխան բաժնին դիմել այս քայլին։ 2013-ի ավարտին դեռ կային համայնքներ, որոնք վճարումներ չէին կատարել։ Այս պայմաններով երկուստեք գործն ավելի կհեշտանա։ Բացի դա, Արթուր Նալբանդյանը հորդորեց համայնքապետերին, որպեսի համայնքներում աշխատանքներ տանեն և ներկայացնեն հստակ պահանջարկ հետագայում խնդիրներից խուսափելու համար։ Տաշիրի տարածաշրջանի համայնքապետերի համար էլի նորություն կար։ Մի առավելություն կա այս տարի։ Մենք գիտենք, որ ազոտական պարարտանյութը ինչ-որ չափով նաև հողին վնաս է պատճառում, հողի որակի առումով։ Դրա համար կառավարությունը առաջարկում է մեր գյուղացիներին նաև ֆոսֆորական և կալիումական պարարտանյութ։ Ցանկացողները կարող են նույնպես շուկայական գներից մոտ 30-40% էժան տարբերակով ձեռք բերել նաև այդ պարտանյութը, նաև գարնանացանգարի և այլ սերմացումներ։ Տաշիրի քաղաքապետարանում քննարկվեցին նաև համայնքների կողմից իրատեսական բյուջեների կազմմանը 2014 թվականին իրականացվելիք գյուղատնտեսական պետական աջակցության ծրագրերին, մարզի համայնքներում տեղեկատվական համակարգերի տեղադրման առնչվող և այլ հարցեր։ Հաջորդ կանգառը Ստեփան Ավանի քաղաքապետարանն է, մարզպետ Արթուր Նալբանդյանն այստեղ հիշեցրեց, որ հուլիսի 1-ից նախատեսվում է նվազագույն աշխատավարձերի բարձրացում, ինչը անպայմանորեն կանրադառնա համայնքային բյուջեների վրա։ Ուստի Նալբանդյանը ևս մեկ անգամ հորդորեց ճիշտ կադրային քաղաքականություն վարել աշխատավարձերի պարտքեր չկուտակելու համար։ Ինչ վերաբերում է սեփական եկամուտների հավաքագրմանը, Ստեփան Ավանի տարածաշրջանում ապա պետք է նշել, որ տարածաշրջանը լավագույն օրինակ է և հավաքագրումների կատարողականը մշտապես գոհացրել է, սակայն անհրաժեշտ է հետևողական աշխատանք տանել ամեն ամիս, ասում է մարզի ղեկավարը։ Ստեփան Ավանի քաղաքապետարանում ևս քննարկվեցին գյուղատնտեսությանն ու համայնքների կողմից իրատեսական բյուջեների կազմմանը և մարզի համայնքներում տեղեկատվական համակարգերի տեղադրմանն առնչվող հարցեր։ Այս շաբաթ ևս նախատեսված են տարածաշրջանային այցեր։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։
Լոռու մարզում ժամանակակից պահանջներին համապատասխանող աղբավայրի տարածքի ընտրության առաջարկների քննարկման վերաբերյալ հունվարի 31-ին խորհրդակցություն է տեղի ունեցել տարածքային կառավարման նախարարությունում, իսկ մինչ այդ հարցը քննարկվել է նաև Լոռու մարզպետարանում, մասնակցել են մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանը, Վանաձորի և Սպիտակի համայնքապետարանների մարզպետարանի համապատասխան վարչությունների ներկայացուցիչներ։ Արդեն 2 տարի է տարածքային կառավարման նախարարության Լոռու մարզպետարանի մարզի քաղաքային համայնքների ղեկավարների և ֆինանսավորող կազմակերպության մասնակցությամբ քննարկվում է Գերմանական զարգացման բանկի վարկային միջոցներով իրականացվող գոշտ կենցաղային թափոնների համակողմանի կառավարում ծրագիրը, որն առաջարկում է մարզի տարածքում կառուցել նոր աղբավայր, կազմակերպել և իրականացնել ժամանակակից չափորոշիչներին համապատասխան աղբահանություն։ Քննարկման մանրամասներն առաջարկող տեսանյութում են։ Խորհրդակցությունը սկսված է մարզպետ Արթուր Նալբանդյանը ներկաների ուշադրությունը հրավիրում է հարցի կարևորությանն ու հրատապությանը, նշելով, որ մարզում ներկայումս գործում է լիցենզավորված ընդամենը 1 Ալավերդու աղբավայրը, որը ծառայում է քաղաքին և շրջակա մի քանի գյուղերին, մինչդեռ խնդիրն արդիական է ողջ մարզի համար։ Մարզպետի խոսքով Արջուտի աղբավայրն այլևս անկարող է ծառայել մարզկենտրոնի բնակչությանը, Սպիտակի աղբավայրը նույնպես շահագործվում է սանիտարական նորմերին խիստան համապատասխան, առավել անընդունելի իրավիճակ է գյուղական համայնքներում, որտեղ աղբահանություն գրեթե չի իրականացվում։ Հարցը քննարկվում է մի քանի տարի, հատկապես ուսումնասիրությունը կատարվել է Վանաձոր քաղաքի համար, շատ մանրակրկիտ ուսումնասիրություն է կատարվել մեր եվրոպական կազմակերպությունների կողմից, մի քանի անգամ խորհրդակցություններ, քննարկումներ, հիմա արդեն ծրագրի տարբերակները մի քանիսն են և մենք փորձում ենք ընտրություն կատարել, թե որ տարբերակը կլինի ավելի նպատակահարմար մեր մարզի համար։ Ներկայումս դիտարկվում են աղբավայրերի կառուցման 2 տարբերակներ, կենտրոնացված այն է նոր սանիտարական աղբավայր Քարաձոր և Ղուրսալի համայնքների տարածքում և փոխաբեռնման կայանների համակարգ Լոռու մարզի հեռավոր շրջանների և Դիլիջան քաղաքի համար, և ապա կենտրոնացված այն է նոր սանիտարական աղբավայր Վերոնշյալ տարածքում և Լոռու մարզի հեռավոր շրջանների ու Դիլիջան քաղաքի համար, փոխաբեռնման կայանների փոխարեն փոքր աղբավայրերի համակարգ Լոռու մարզպետարանի քաղաքաշինության վարչության բնակարանային և ենթակառուցվածքների համակարգման բաժնի պետ Սերյան Ծատուրյանի խոսքով 25 տարի շահագործման ժամկետով կենտրոնացված տարբերակն առավել նպատակահարմար է, մարզպետը ևս կիսում է այս կարծիքը։ Ես մտածում եմ, որ մենք ի վիճակի չենք և մենք չունենք այդքան հողային ռեսուրսներ, որպեսզի մեզ թույլ տանք յուրաքանչյուր համայնքի համար ունենալ աղբավայր, և դրա համար պետք է ունենանք կենտրոնացված աղբավայր իր բոլոր հնարավորություններով, այսինքն այնպես չի լինելու, որ մարզի 113 համայնքները ունենան առանձին աղբավայրներ, այսինքն ամբողջ մարզը կդարձնենք աղբավայր։ Հարցի վերաբերյալ իրենց նկատառումները ներկայացրին Վանաձորի և Սպիտակի քաղաքապետները, Վանաձորի քաղաքապետի տեղակալ Նորիկ Սարտարյանը, Լոռու մարզպետարանի աշխատագետներ, նշվեց, որ ծրագրի իրականացման դեպքում աղբահանության վարձավճարների բարձրացում նախուսափելի կլինի, փոխարենը բնակչությանը կառաջարկվի որակյալ աղբահանություն։ Եթե առաջարկություններն ընդունվեն և ծրագիրը հաջող ընթացք ունենա, ապա նոր աղբավայրի կառուցումը նախատեսվում է սկսել 2016 թվականին, այն շահագործման կհանձնվի 2019 թվականին, բայց մինչ այդ բնակչության շրջանում լուրջ բացատրական աշխատանքներ պետք է տարվեն, որպեսզի հասկանալի լինի ծրագրի իրականացման կարևորությունը և հրատապությունը, նշեց Արթուր Նալբանդյանը։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Լոռու մարզպետն անձամբ շնորհավորել և Լոռու մարզպետի բարձրագույն պարգև ոսկե հուշամեդալ է հանձնել Լոռու մարզի գլխավոր սրտաբան Վանաձորի բժշկական կենտրոնի ավագ սրտաբան Վլադիմիր Վերանյանին, ծննդյան 60-ամյա Հոբելյանի և առողջապահության բնագավառում ունեցած բազմամյա և արգասաբեր աշխատանքի համար։ Կարևոր է, որ դուք սիրված և գնահատված եք հասարակության կողմից, ասել է մարզի ղեկավարը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի աշխատասենյակում է Լոռու մարզի գլխավոր սրտաբան Վանաձորի բժշկական կենտրոնի ավագ սրտաբան Վլադիմիր Վերանյանը, 60-ամյա բժիշկը կյանքի 35 տարիները նվիրել է իր գործին ու փրկել բազմաթիվ կյանքեր, առողջապահության բնագավառում ունեցած բազմամյա և արգասաբեր աշխատանքն ու ծննդյան տարեդարձն են սրտաբանին բերել մարզպետի աշխատասենյակ, հրավերը Արթուր Նալբանդյանինն է։ Մարզի ղեկավարը ջերմորեն շնորհավորելով ծննդյան օրվա կապակցությամբ Վերանյանին է հանձնում բարձրագույն պարգևը ոսկե հուշամեդալ։ Մեր մարզը ձեր նման մասնագետների, ձեր նման բժիշկների, ձեր նման մարդու կարիք ունի և դուք նորից եք բերկնում, օրինակ եք բոլոր ձեր գործընկերների համար։
Մարզի գլխավոր սրտաբանին շնորհավորում է ոչ միայն մարզի գլխավոր Պաշտոնյան, ջերմ շնորհավորանքներին ու բարեմաղթանքներին են միանում նաև Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը և Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրեն Մհեր Մարգարյանը։ Վլադիմիր Վերանյանին մնում էր միայն հուզմունքը թաքցնելով շնորհակալություն հայտնել գնահատանքի համար։ Պարտավորեցնող էր մտածելու տեղի կտալ։ Սա ես կարծում եմ տարիների իմ համեստ վաստակի բարձր գնահատական էր, շատ բարձր։ Մարզպետը սրտաբանի հետ զրույցում նշեց, որ Վերանյանը գնահատված է հասարակության կողմից, սիրված ու, որ ամենակարևորն է, շարունակում է առողջապահության ոլորտում զգալի ներդրում ունենալ։ Սրտաբանին ուղված գլխավոր մաղթանքը սրտի անխափան աշխատանքն է։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Անցած շաբաթվա վերջին աշխատանքային օրը Լոռու փող մարզպետ Վանիկ Ասատրյան ու Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը եղել են Սպիտակի տարածաշրջանի Սարամեջ, Լեռնավան և Ջրաշեն համայնքներում։ Նշված համայնքներում համայնքապետերը ներկայացրել են 2013 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունները, կազմակերպել են քննարկումներ, խոսվել է այս տարվա անելիքներից։ Այս շաբաթ արդեն Սպիտակի տարածաշրջանում կլինի Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Երեք համայնքում էլ կատարվել են բյուջեի ավականու կողմից նախատեսված և սեփական եկամուտների գումարների չափը և ծախսման չափերը, և ծախսումները բոլոր տեղերն էլ համայնքի ժողովրդի կողմից գնահատվեց ճիշտ և դրական։ Իսկ ինչ մնում է մարզպետարանի կողմից, իհարկե ամբողջ տարին մարզպետարանին ներկայացվում է բոլոր ծախսած և եկամուտների չափի եկամուտների հաշվարկները, այնպես որ այս տվյալներին մենք լավ ծանոթ էինք, ներկայացում էր համայնքի բնակիչների և ավականու համար, որը որ անցավ շատ դրական։ Շարունակում ենք թողարկումը։ Եվս մի քանի օր և Լոռու մարզում կմեկնարկի դպրոցականների առարկայական օլիմպիադայի մարզային փուլը։ Մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության ուշադրության կենտրոնում է կարևոր այդ կրթական միջոցառման կազմակերպման ու անցկացման ողջ գործընթացը։ Ըստ Մինա Սայեդյանի, այս տարի հատկապես ուշադրությունը կենտրոնացնելու են մասնակիցների աշխարհագրության վրա։ Հաճախ այս օլիմպիադաներին միայն Վանաձորն ու շրջակա համայնքներն են մասնակցում, իսկ հեռավոր գյուղական համայնքի երեխաները չգիտես ինչու դուրս են մնում ցանկից։ Այս տարի ամեն ինչ արվելու է, որպեսզի և աշխարհագրությունը մեծ լինի և երեխաների թիվը։ Չի բացառվում, որ ամեն տարի անցկացվող առարկայական օլիմպիադաներից բացի այս տուգատեսերը անցկացվեն հանրակրթության ընդհանուր մակարդակը ճշտելու համար։ Ես համոզված եմ, որ լավ աշխատանքի պարագայում մենք շատ կարճ ժամանակահատվածում կկարողանանք իրոք մակարդակը հանրակրթական բարձրացնել։ Պետք է ասեմ, որ այն հիմնական հնարավորությունները, որ մեզ անհրաժեշտ են հանրակրթության ընդհանուր մակարդակը բարձրացնելու, նորմալ շենքային պայմաններ ունեցող դպրոցներ, լուրջ պատրաստված ուսուցչական անձնակազմ, մենք դրանք ունենք։ Ուղղակի ընդհանրը և մեր կողմից, և դպրոցների կողմից անհրաժեշտ է ուշադրության բևեռացում այդ խնդրի նկատմամբ, համոզված եմ, որ այդ բևեռացումը կլինի։ Եթերում Մարզպետարանի ժամն է և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Թումանյանի տարածաշրջանի արևածակ համայնքում կան ինչպես լուծված, այնպես էլ իրենց լուծմանը սպասող խնդիրներ։ Գյուղապետի խոսքով նախորդ տարի աշնանը մասամբ լուծվել է համայնքի գլխավոր ճանապարհների վերանորոգման հարցը։ Արևածակ և հարևան համայնքների միջոցներով կատարվել են ճանապարհների հարթեցման աշխատանքներ, սակայն դա ժամանակավոր լուծում է և միևնույնն է, կարճ ժամանակ անց կրկին անհրաժեշտ կլինի նորոգել այն։ Գյուղապետի խոսքով շարունակաբար լուծվում են նաև գյուղի մյուս խնդիրները։ Արևածակ գյուղի ջրամատակարարման ներքին ցանցը կառուցվել է շուրջ 50 տարի առաջ և արդեն վերանորոգման կարիք ունի։ Մաշված խողովակները խնդիրներ են առաջացնում գյուղապետարանի և ներքին ցանցը սպասարկող Հայ Ջրմուխ Գոյուղի ընկերության համար, հատկապես ձմռանամիսներին, երբ ջրերը սառչում են, վթարների քանակն ավելանում է։ Երկրաշարժից հետո կառուցված գյուղի արևելյան կամ այսպես կոչված անկեսուրների թաղամասում տարիներ շարունակ առկա էր խմելու ջրի խնդիրը, որը 2 տարի առաջ մասամբ լուծվել է, թաղամասում ջուր ստանում են պոմպերով, սակայն նպատակ կա կառուցել ներքին ցանց։ Այս թաղամասի խմելու ջրի խնդիրը վերջնականապես լուծելու համար գյուղապետը դիմել է Լոռու մարզպետարան։ Մարզպետարանի օգնությամբ պարոն Նալբանդյանը ինքը օգնել է մեզ, որ ծրագիրը իրականացվի։
Գումարը իրանց կողմից է, մենք գումարի հետ գործ չունենք, երեք փուլով դի կատարվել, հիմա երևի ամսի վերջերից կամ մյուս ամսվա սկզբից կգանք սկսենք։ Վերանորոգման կարիք ունի գյուղի դպրոցը։ Համայնքում 2 տարի առաջ վերանորոգվել է գյուղի ակումբը, որտեղ սակայն պետք է լուծել գույքի խնդիրը։ Գյուղում բացվել է նաև նախակրթարան։ Խաղահրապարակ ենք սարքել ստեղ գյուղապետարանի կողմնան, Վոլվիժնի միջոցով, ծրագիր կար երեխաներին ծրագրի միջոցով հետ կատարել ենք, ակումբի հիմա մարսպետարանի միջ փողը տվել են, վարակրումն են կարել, նավակարգիչ են կարել։ Արևածագի գյուղամիջում տարվայի ժամանակաշրջանում անգործ մարդկանց հոնց բազմություն է հավաքվում, մինչև մարտի 15-ը գյուղում կսկսվի գարնանացանը, սակայն մինչ այդ գյուղում մատնված են անգործության ու շատ ընտանիքներում էլ հենց տարվայի ժամանակաշրջանում ի հայտ են գալիս ֆինանսական տարբեր դժվարություններ, սոցիալական խնդիրներ։ Պարապ ժողովուրդ են էլի, պարապ, կարդ հաղալով ընտանիքը պահվի ասատել եմ լավ, իսկ թողը որ միշակը մեն խո տասեր կամից չեն միշակըմ, համար սեզոնը միշակըմ են, աշունքը միշակըմ են, ձմերը պարապ նստում են, պարապ։ Արևածագ համայնքն ակտիվ համագործակցում է World Vision բարեկորցական կազմակերպության հետ, որի աջակցությամբ գյուղում իրականացվում են ծրագրեր։ Հենց այս կազմակերպության աջակցությամբ էլ գյուղի դպրոցի մի մասնաշենքում բացվել է նաև նախակրթարան։ Մերի Կորոլյան, Գևորգ Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Իսկ Կարմիր Աղեկիի բնակիչ 86-ամյա Ռուբեն Հովանիսյանը 55 տարի աշխատել է գյուղատնտեսության բնագավառում, աշխատել է Թումանյանի գյուղատնտեսական վարչությունում, ապա Թումանյանի շրջագրոարդի պետի տեղակալ և գլխավոր գյուղատնտես, եղել է գյուղատնտեսության աշխատողների շրջանային արմիության նախագահ, այնուհետև փոխադրվել է Կարմիր Աղեկի գյուղ նշանակվել վերաստեղծված պետական տնտեսության տնորեն։ Ռուբեն Հովանիսյանի ագրոնոմիական գիտելիքները հիմա պահանջարկված չեն, մարդիկ հող են մշակում, ով ինչպես կարողանում է, սակայն անհրաժեշտության դեպքում երբեմն խորհուրդներ է տալիս համագյուղացիներին։ Ռուբեն Հովանիսյանը հիշում է, գյուղատնտեսական կոմիտեն խիստ հսկողություն էր սահմանում բոլոր առաջավոր տնտեսություններին, թեև հսկողությունից դուրս չէին նաև ոչ այնքան հայտնի սովխոզները, սակայն Աղեկիի կոլտնտեսությունը շրջանի առաջավոր տնտեսություններից մեկն է եղել։ Խորհրդային միության կոլեկտիվ տնտեսությունների հաջողությունների սկիզբը ագրոնոմի կարծիքով հենց պլանավորումն էր, գյուղվարչությունից թելադրում էին ինչքան ցանց կատարել և ինչ ցանել։ Համեր պտի բերես մծերես, բոլոր մծերքների գտով, այդ բանը կար միշտ էր, ու մի քիչ բերքեր ստանում տանանա բերնում էին, բայց դա հնարավոր էր, այդ ժամանակ էր շատ էժան էր մծերքները, կոպեկները, եթե մենք լրացուտիչ ուրիշ եկամուտներ չունենայինք, հնարավոր էր, որ այդ ժամանակ ոտոր ուրիշ տնտեսություններ, բարձր դառնային գոտում եղած գյուղերը, միշտ էլ վնասով էին աշխատում։ Գյուղացին չէր կարող ինքնագլուխ սերմցանել, բոլոր շրջկենտրոններում գործում են սերմնաբուծական կայաններ, որտեղ պարտադիր ստուգվում է սերմի տնտեսական պիտանելիությունը և ծլունակությունը, բոլոր չափորոշիչներին համապատասխանելուց հետո միայն հնարավոր էր ցանց կատարել։ Շատ արագ կերպով որոշվում են մի շաբթու ընթացքում, ուրեմն բոլոր տնտեսություններին հատուկ վկայականներ տալիս, որ մենք իրանք ունենք այդ ծերմացուն վարանելու, արդեն ցանկը կատարելու։ Ժամանակները փոխվել են ու հիմա գյուղացին ցանում է ինչ ուզում է և ինչքան ուզում է, իսկ արդյունքներն այդքան էլ գոհացնող չեն։ Գարնանացանից առաջ կարևոր է նաև նախացանկային մշակության կատարում, ասում է նախկին գյուղատնտեսը։ Գարնանացանի լավագույն ժամանակը կախված է եղանակից, ասում է Ռուբեն Հովանիսյանը, սակայն կան ագրոնոմիական կանոններ, որոնք պետք է պարտադիր պահպանվեն մեծ քանակությամբ և որակյալ բերք ստանալու համար։ Ուրեմն պետք է ջերմաչափել, թե այդ խորության վրա որ սերմը ծնկեցին, արդյոք 10 աստիճան ջերմություն կա, նոր պետք է ուրեմն դա ուրեմն կախված է ապրիլի 10-ից մինչև մայիսի 10-ը, այդ արանքում ուրեմն ահա առաջոր կարտովիլն է, մնացածը բանջարեղ են, բոստանային կուլտուրաներ, իրանք տրամերձում են մշակում, կան խոշոր ֆերմերներ, 4-5 տնտեսություն, որնանք նաև կերային կուլտուրաներ են բանանում, բայց միակողմանի է, մենակ սիլոսի համար եգիպտացորեն կամ արևածաղի կենցանում, պաստորեն ավելի էժը անտաղ սերեքի ժոր պետք է իրեն ծամրացած դաշտերում գոնյա մի քիչ բազմամեխոտ էր, հատկապես առուտի ցանկ կատարեն,
շատ քչերին այդ բանանում եւ տուժում են։ Ագրոնոմի կարծիքով աղեկյու մոդունի ենթաշրջանի գյուղերում նպատակահարմար է հացահատիկային կուլտուրաների մշակումը։ Գյուղի ֆերմերներին օգնելու նպատակով աղեկյուի գյուղապետ Վաչագան Հովանիսյանը առաջարկել է ցանց կատարելուց առաջ սերմերը հետազոտել։ Մի քանի տարի առաջ նույնիսկ պայմանագիր է կնքել լաբորատորիայի հետ, սակայն գյուղացիներից ոչ մեկը սերմերը հետազոտելու չի տարել։ Գյուղը տարածաշրջանի եզակի համայնքներից է, որտեղ չկա գյուղ տեխնիկայի պակաս։ Համայնքի 140 հեկտար վարելահողերն ամբողջությամբ մշակվում են, սակայն հողից ստացվող եկամուտը մեծ չի լինում, քանի որ ինչպես ցանքսի, այնպես էլ իրացման շրջանում գյուղացին կրկին խնդրի առաջ է կանգնում։ Իրացում ու այդ տարեր այնօրեն վարվող գյուղատնտեսությունը, երբ որ ինչ-որ ձևի կազմակերպի պայմանագրային ձևը լի, մթերումը լի, արտադրությունը լի գյուղում։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ԺԱՄ։ Սպիտակցի Անահիտ Մելքոնյանը երկրաշարժի հետևանքով կորցրեց ոտքը։ Անահիտը կորցրել է նաև բնակարանը և անցած տարիների ընթացքում չի կարողացել ամուր պատերով և տանիքով տուն ունենալ։ Ապրել է նախկին պետական ձեռնարկություններից մեկի օժանդակ շինություններից մեկում։ Վերջին տարիներին 5 անձից բաղկացած նրա ընտանիքը բնակվում է եղբորորդու հատկացրած կիսապտած տնակում, որտեղ ոչ լոգասենյակ կա, ոչ խոհանոց։ 17,000 դրամ թոշակ է ստանում և երեխաների նպաստ, որով մի կերպ կարողանում են գոյատևել։ Անահիտն ասում է, թե մինչ հիմա ոչ մեկի չեն դիմել աջակցության խնդրանքով, սակայն անհատ բարերարներ պարբերաբար աջակցել են սննդի և կենցաղային այլ հարցերում։ Սպիտակի քաղաքապետարանում առաջարկել են երեխաներին մանկապարտեզ ուղարկել, սակայն նրանց խրճիթը բավականին հեռու է մանկապարտեզից, ինչի պատճառով հրաժարվել են դրանից։ Սակայն Մելքոնյանների ընտանիքում ուրախություն է։ Կամրջակ բարեգործական հասարակական կազմակերպությունը վարպետաց թաղամասում բնակարան է գնել և տրամադրել նրանց ընտանիքին։ Եթերում Մարզպետարանի ԺԱՄ-ն է։ Օրեր առաջ շնող գյուղի Շադինյանների ընտանիքում նշեցին մեծ մայրիկի Լուսիկ Շադինյանի ծննդյան 100-ամյակը։ Լուսիկ տատիկը ծնվել է Ճոճկանում, ամուսնացել շնողում, ողջ գիտակցական կյանքն ապրել ու աշխատել Աղթալայում։ Հիմա տատիկը շնողում թոռների խնամքին է։ Երկարակեցության որևէ գաղտնիք չունի, սակայն հարազատներն ասում են, թե նրա երկարակեցությունը պայմանավորված է իր բարությամբ, անհիշաչարությամբ ու լավատեսությամբ։ Հարազատներից, հեռու մոտիկ բարեկամներից Լուսիկ տատն այսօր առանձնապես շատ հեռախոսազանգեր է ստանում։ Առանձնահատուկ առիթ կա։ Լուսիկ տատն այսօր տոնում է ոչ ավելի, ոչ պակաս ծննդյան 100-ամյակը։ Հարագումարի բերելով ապրած մեկ դարը տիկին Լուսինեն միայն երախտագիտության զգացում է ունենում ապրած կյանքի, որդիների, թոռների, ծորների ու առավել շատ խոնար հարցների համար։ Իսկ հարցների պակաս այս տանը չկա։ Իրար հետ կողք կողքի հաշտ համերաշխ 4 սերունդ է ապրում։ Չնայած հարցները շատ աշխատասեր են ու իր համար գործ չեն թողնում, բայց Լուսիկ տատն անգործ նստողներից չէ։ Հարյուրամյակին ոչ միայն իր խնամքն է ինքնատանում, այլև տանկարանց է օգնում կենցաղային գործերում։ Ամեն գործը լանում էր, վատկեր եմ ալամ, դուրել եմ մակրը, տունել եմ մակրը, պոլել եմ տրպում, տեղել եմ ուտում, տեղել եմ ուլակում, իմ հրեն գլուխներ եմ ես տանում։ Ես կյանքում հիմնդացած վարը ես տարսը կրիկ եմ մեր թիգը տալ չգիտեմ, չունիմ, ոչ մի ծապ չունիմ։ Պատկառելի տարիքում Լուսիկ տատը ոչ միայն առողջությունն առույգությունն է պահպանել, այլև գիտակցությունը, տրամաբանությունը, հիշողությունն ու ամենակարևորը հումորի զգացումը, բայց արդեն առանց հումորի ասում են, որ մտադիր է մի 20 տարի հետո էլ այսօրվա հյուրերին ընդունել։ Զարմանալու բան չկա, ասում է, ինքը երկարակյացների ընտանիքից է, հայրն օրինակ ապրել է 135 տարի։ Սարի դեն կարող է 20 տարի ապրի, ի՞նչ կա։ Այդքան երջանիկ եմ, այդքան ուրախ եմ։ Տունեն գրխեն իմաստուներ։ Ինչ վերաբերում է սննդակարգին, ապա ամբողջ կյանքում օգտագործել է հիմնականում բուսական սնունդ, իսկ ամենաշատը կոնֆետներ։ Հավանաբար ժառանգական գործոնն էլ է ազդել, բայց տիկին Լուսինեն կարծում է, որ իր երկարակեցության գաղտնիքը նաև իր լավ բնավորության մեջ է։ Ասում է, ոչ մի անգամ ոչ մի թթու խոսք չի ասում ոչ մեկի, շատ է սիրում օրյա երիտասարդներին, նրանց հագու կապը, կրթվածությունը, ազատությունը։ Այդ ազատությունն իր երիտասարդ ժամանակ չի եղել, նույնիսկ ամուսին ընտրելիս։ Չէ, հա, ընդովից ծահարին, այդ բախտին ընդվին, ծահարին, ենում պրեն, տեն տին, ասոց գրեն, ինչակը ծպրեն, նանուզիտից ու ձեին գրեն, էլի, համիկվա պես թավար տեսում դելան։ Երիտասարդ Լուսիկը շնող հարց եկավ Ճոճկանից, առաջին ամուսնությունն անհաջող էր, ամուսինները համատեղ ապրած 2 տարվա ընթացքում երեխաներ չունեցան և բաժանվեցին։ Երկրորդ ամուսնությունը ևս մեծ սիրահարության արդյունքում չեղավ, բայց երկար տարիների երջանիկ կյանք ապրեցին։ Տիկին Լուսիկը հարազատի պես պահեց, մեծացրեց նրա 2 որդիներին, որոնց սերունդների սիրով շրջապատված ապրում է մինչ օրս։
ես վեր տամսին որ եկամ գնաց եկամ գնաց ասպի այն մեր դա ինչ գործեր մեր տան թեղ քեզ ուզում ասպի հող են ծավա գրող ստավա մոշտան ուզեն հետո էր գուրեխին մեղք եկա ուզեցի բոնձ որ դու ուրեխի պամես նանցր պատ նայ կանացն թողասը սոտասը բայլեմ համիատ բախտավոր տատիկ եմ թագացած կես ուրեմ սիրելի կես ուրեմ Հիմա տիկին Լուսինեի Մեծոբելյանը տոնում է նրա թոռը։ Ամուսինը վաղուց չկա, մահացել է նաև երկու որդիները, բայց տատի հարյուրամյակին մասնակցում են 6 թոռները, 13 ծոռները և 9 թոռի թոռները։ Նրանց մի մասը արտերկրում են, իսկ ով այստեղ է շտապել շնորհավորել տատին։ Շնորհավոր։ Ընկերներ ունեմ 60-65 տարեկան, գալիս են, ոնց որ իրանց աղբեր են նստում, հետո խմում, զրուցում, գնում և ոչ մեկը այսպես չի ամաչում, այսինքն մի տեսակ արդեն որպես կին չենք նրան մոտենում, այլ որպես ասեմ։ Վալեքս ընկերությունը շնորհավորմա ձեզ հարյուրամյակի կապակցությամբ, շնորհակալ եմ առողջություն, երկար տարիների կյանք։ Շատ շնորհակալ ենք, իրաքել։ Տիկին Լուսինեին շնորհավորելու են եկել նաև Թեղուտ ընկերության ներկայացուցիչները, ծաղիկներ ու դրամական նվեր հարյուրամյակի արդիվ։ Նվերներից ու շնորհավորանքներից հետո սկսվեց իսկական տոնախմբությունը։ Երիտասարդական ավյունով տատը պարեց արդեն տարեց թոռների հետ և փչեց մեկ հատիկ մոմը, որն այս դեպքում 1 տարի խորհուրդ ունի։ Երկու 2013 թվականի տարեվերջին Մեդիա Մոլեյեմ լրատվական կայքը հարցումների շարք իրականացրեց ընթերցողների շրջանում 2013 թվականի լավագույն հասարակական քաղաքական պետական գործիչներին և ամենաարդյունավետ հաստատություններին որոշելու նպատակով, որի արդյունքներն ամփոփվեցին օրերս։ Ըստ հարցումների արդյունքների տարվա լավագույն մարզպետ է ճանաչվել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը 18% ձայներով։ Հարցումներին մասնակցել է 3210 մարդ։ Հունվարի 29-ին հանդիսավոր պայմաններում իթիվս մի շարք այլ ամանակարգերում հաղթող ճանաչվածների տարվա լավագույն մարզպետ մրցանակը հանձնվեց Արթուր Նալբանդյանին։ Տեղեկացնեմ, որ նույն հարցումների արդյունքում մրցանակներ են ստացել Կարապետյան ընտանիքը որպես տարվա բարերար, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, ԱՄՆ-ի դեսպան Ջոն Հեֆերնը։ Շնորհավորում ենք Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին և մաղթում աշխատանքային նորանոր հաջողություններ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, մաղթում ենք ձեզ հաջող աշխատանքային շաբաթ, ցտեսություն։